մեկ գնանք Ռուսաստան, չէ՞։ Ճիշտ եմ ասում։ Դեպ կա պատեն։ Ներողություն, մի վարկյան։ Դուք Ռուսաստանում, Ռուսաստանի քաղաքացի բարեկամ ունեք։ Այո։ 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 Մենք դուք ունենք ընդդեմ։ Եթե դուք Ռուսաստանի քաղաքացի բարեկամ ունեք, որը համընկնում է, մի վարկյան։ Եթե դուք Ռուսաստանի քաղաքացի բարեկամ ունեք, որը ըստ Ռուսաստանի կանոնների եւ Հայաստանը չի կարգավորում Ռուսաստանի կանոնները, ինչպես որ Ռուսաստանը չի կարգավորում Հայաստանի կանոնները, իրենք ունեն իրենց կանոնները։ Եթե այդ կանոնների մեջ ձեր բարեկամի կարգավիճակը մտնում է, դուք հիմա հենց կարող գնաք Ռուսաստան։ Հիմա մեզնից ի՞նչ եք ուզում։ Հիմա դուք ասում եք պիտի կամ ծնող լինի, կամ երեխա։ Այդ կանոնը ո՞վ է հաստատում։ Մեզ ասել են դեսպանատան, դեսպանատան ваши родители։ Մի վարկյան, ո՞ր դեսպանությունը։ Ռուսական դեսպանատանը։ Օկեյ, Ռուսաստանի դեսպանությունը ձեզ ասում է այն կանոնը, որը Ռուսաստանում հաստատված, չէ՞։ Այո։ Հա։ Շատ լավ։ Մի վարկյան, ժողովուրդ ջան, մի վարկյան, եկեք իրար ճիշտ հասկանանք, էլ է։ Հիմա դուք ասում եք այդ կանոնն է, այդ Ռուսաստանն է հաստատել այդ կանոնը։ Այո։ Հիմա դուք մեզնից ինչ եք ուզում։ Ասեմ ինչ։ Ուզում ենք, որ մեզ ուղարկեն, մենք գնանք մեր հարազատի դեր ենք ասում։ Իրո՞ք է։ Ժողովուրդ ջան, հարազատի, ժողովուրդ ջան, մի վարկյան։ Գնացեք։ Բայց չեմ թողում ձեզ, չէ՞։ Չեմ թողում, չէ՞ ձեզ, որովհետև այդ կարագն է։ Ո՞նց կարանք ձեզ ուզում։ Ձեզ են դիմում, որ դուք մեզի ճանապարհ։ Որպեսզի դուք կարողանաք բանակցել։ Հա, բանակցել ուրիշ է, ժողովուրդ ջան, մի վարկյան։ Բելարուսի հետ բացել են սահմանները։ Ինչպես։ Հերթով մի վարկյան։ Ժողովուրդ ջան, բանակցություններ դուք ի՞նչ նկատի ունեք։ Այդ մարդիկ ունեն իրանց կանոնները, դուք ուզում եք։ Այս խոսակցությունը մենք 2 օր առաջ ունեցել ենք։ Եթե դուք սպասում եք, որ մի վարկյան, այո, հեսա մտնում եմ։ Հիվանդության հետ կապված մենք կարող ենք անալիզներ հանձնել, կրկնակի այստեղ այնտեղ հանձնել։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ, դուք ասում եք, եկեք, որ մեզ համար բացառություն անեն։ Չէ՞։ Այդ երկիրը բացառություն չի անելու։ Ինչպես որ մենք ենք շատ զգայուն Հայաստանում, որպեսզի այս կանոնները պահպանենք, որպեսզի չսփռվի, որպեսզի կանխենք այս համավարակը։ Հասկանում եք։ Հիմա նորից եմ կրկնում։ Դուք ասում եք թողեք մենք գնանք։ Հարազատ եք, մահամեր ձա։ Ժողովուրդ ջան, թողեք մենք գնանք, նշանակում է գնացեք, բայց ես չեմ թողելու։ Պարոն նախարար, ես չեմ թողելու, որտեվ այդ երկրի կանոններն են այնտեղ։ Ինչի՞ համարա դուք մեզի ճանապարհները գնացեք։ Ես պատրաստ եմ 3 անգամ հանձնել, 3 անգամ այստեղ, 3 անգամ այնտեղ, միայն թե գնամ հասեմ իմ հիվանդ ծնողների։ Թող մի պայմաններ, թող կարող։ Հարազատ ժողովուրդ, միաս եկեք ողջամիտ մտածեք, հա։ Ողջամիտ տեղեք, խնդրում եմ ձեզ։ Հիմա որ բոլորը դուք եթե հարցնում եք Արդյոք, ես ձեզ ուղղակի կարող եմ ասել մի բան, ես ուղղակի չեմ կարող ձեզ խոստանալ կամ կոնկրետ ասել, որ պահից այդ երկրում կանոնները կփոխեն, որտեղ դա մեր գործը, մենք չենք կարող։ Ժողովուրդ ջան, ինչի մասին, նորից եմ գրում, մի քիչ ողջանում եմ ձեզ։ Դուք ասում եք թողեք մենք գնանք։ Թողեք մենք գնանք, չի ասում եք։ Հա, ո՞վ է ձեզ պահել։ Դու։ Ո՞նց ենք պահել։ Գնացեք։ Ո՞նց ենք գնալու։ Ասեք որ ռուս ջան։ Զանգեք ասեք թե ժողովուրդ ջան, դու խոանոցային հարաբերություն ես։ Բայց քեզ ման։ Հարազատը մահամեր դիճակա, թողեմ այնտեղ մահանա։ Լավ, ախպեր։ Ժողովուրդ։ Ես քեզ խնդրում եմ հոգուտ մտա։ Միաց այդի ողջամիտ մտածենք։ Կա կանոն, դու ասում ես թողեք գնանք։ Այդ երկիրը ունի կանոն։ Ասում եք այդ կանոնը խախտեք։ Չէ, բայց ի՞նչ անեք խախտի։ Բանակցի, բանակցի։ Դիվանագիտական բանակցի հնարավոր է բանակցություններ եւ որոշ։ Ժողովուրդ ջան, նայեք, դիվանագիտական, սա ոչ միայն դիվանագիտական խողովակներով, սա բազմաթիվ խողովակներով։ Այս երկխոսությունը գնում է, ինչպես ենք մենք երկրներս բոլորը համակարգում փորձում իրար օգնել, թե ոնց կարգավորենք այս բաները։ Գիտեք, բազմաթիվ իր օրինակներ կան, բազմաթիվ իրավիճակներ են եղել։ Երբ որ Ռուսաստանի քաղաքացի հանդիսացողները ասել են, ուզում ենք գնանք, մենք հիմա ասենք, օքեյ, կա մյուս երկիրը, Վրաստան, որ ասում է, չենք կարող թողնել, որ մեքենաներով անցնեք, չէ՞։ Բայց ավտոբուսներով չի անցնում։ Կազմակերպել ենք, փորձել ենք, միասին պայմանավորվել ենք, միասին պայմանավորվել ենք, որ այն ինչ որ մի կարգավիճակով, ինչ որ մի իրավաբան ստեղծենք, բայց դա Ռուսաստանի քաղաքացիներն եղել եւ իրենց թույլ են տվել։ Հիմա այս դեպքում ուղղակի չեն թույլ տալիս ոչ քաղաքացիներին, այն երկրի կանոններն են, ժողովուրդ ջան, ոնց որ մենք էլ ենք նույն կանոնը իրականացնում։ Հա, մենք ենք դեր զննել, որ մենք հիվանդ չենք, քննարկում եկանակը դեր 10
որ կարանտի ա ժողովության մի րոպե բացի Հայաստանից կան 192 երկիր ուրիշ Դուք ասում եք հա բարոն նախարար ուղակի մեր քննարկումը այս ցուցակները փոխանցել ցուցակները մենք ուղակի որ հասկանանք ինչ է իրականը բայց խնդրում եմ վստահ լինեք խնդրում եմ հստակենք որ ես դատար խոստում ձեզ չեմ տալու չեն ոչ մի դատար խոստում չի լինի ո՞նե խոստում տվեք որ կլի կար չլինի ճիշտ ասում եմ համավարակը կանցնի ամեն ինչ կլինի այդպես ժողովուրդը ողջամի մենք ողջամի Նայեք ժողովուրդ ջան, հասկացեք, ամբողջը հիմա դուք եկել եք ասում եք, մենք ուզում ենք գնանք Ռուսաստան։ Հասկացեք, հազարավոր ուրիշ խնդիրներ կան, ամեն մեկը փորձում է այս խնդիրը լուծի։ Մենք ունենք առողջապահություն, ճիշտ է։ Ինչ ունենք? Առողջապահություն։ Թող մեզ զննեն, ով որ գնում է, որ վիրուս չենք, գնանք այնտեղ 15 օր կարանտին անցնենք։ Մեր հարազատի դինա կամ իրան մահամեր վիճակում գոնե կարնանք վերեն։ Դուք հիմա ինձ ուզում եք, որ ես լուծեմ ուրիշ երկրի քաղաքությունը։ Չէ, չէ։ Մենք ունենք այդ արմով էլի եմ ասում։ Ես էս ցուցակը, որպեսզի մենք ուղղակի պատկերացում ունենանք, ինչքան արդյունքը, ինչքան արդյունքը։ Որևէ բան չի երաշխավորում։ Որևէ բան չի երաշխավորում։ Ո՞վ հարցալ, արի արի։ Արի արի։ Արդեն ասականյան կարելի է վարչապետին ներկա հասնել որ ասացի Պարոն վարչապետ եւ ազգային ժողով եւ բոլորը գիտեն այս խնդիրը բայց նորից է գրել Չէ ոչ մի անգամ չեն լուսաբանում հերոստացություն կներ պարոն վարչապետը որ ներ ես ոչ մի անգամ չի անդառնում ոչ մի անգամ որ խնդրին ժողովուրդ ջան ելի եմ ասում այս խնդիրը չի այս խնդիրը բայց քան ժողովուրդը ավակվել են ինչի՞ համար եկել եք դուք ինձ ասում եք նոր չեն հասկանում եք չէ հասկանում եք չէ ձեր ասածը որ դուք փոխեք ուրիշ երկրի։ Չէ, մենք դե բան չենք ասել։ Երբ ասեցիք այդպես բան։ Բանացեք, նորից եմ գրկում։ Այդ երկիրը ինքը համապարփակ ոչ թե առանձին Հայաստանի համար, առանձին մյուս երկրների համար, դա այնպես չի ասում։ Առանձին կարա որոշի երկրի համար։ Ինքը կարա որոշի հետ մասալան քաղաքականությունն է պատառը, որ մենք դաղը չենք բանը։ Բելարուսը, որ այդտեղ Հա, ո՞նց են իրան կարող մտնել լեն։ Մենակ Հայաստանն է, որ այդ այդ վիճակում է։ Բելարուսը ամենուր չի դիտի դրա։ Բելարուսը ոչ համաճարակ։ Մի րոպե, էլի բայց Բելարուսի քաղաքացին թողում չեն թողում, բայց այնտեղ կա այլ քաղաքավիճակ, այլ վիճակ, էլի իրանց որոշում։ Պուտինը ասում է, հիմա եթե մեզ հայտնենք էլի կրկնում են։ Էլի կրկնում են։ Այս հարցը, ինքը ասում է Եկոմանի պայմանավորվածությունը Եկոմանի մենք ԵՏՄ-ի անդամ ենք մի քիչ տանեք մի քիչ բարձրացնեք մենք ԵՏՄ-ի անդամ ենք մենք Ռուսաստանի ունենք այդ արգումենտները վստահ եղեք ի՞նչ ձեզնից լավ գիտենք որ գիտես բա ի՞նչ կա չէ նա հիմա է մարդու վիճակը ես օրինակ շուտ հարազատում եմ հասկանում եմ նոր շուտ համար եմ դուրս եմ եկել որ ձեր հետ հա լսում եք շատ ուրախ եմ խնդիր կա Բայց ես քննիա ժողովի եմ քննարկում։ Ելի եմ գրում։ Ելի եմ գրում։ Ժողովուրդ, մի նոպելա, ոչ թե։ Ելի եմ գրում։ Խնդիրը ծանոթ է, հասկանալի է, բայց անմիջապես լուծումը արկա չի, որովհետև լուծումը վերաբերվում է այլ երկրի որոշումների։ Հասկանում եք։ Ես մի հարց ունեմ։ Բաներեք, ինչ գործողություններ են տարվում, ինչ քննարկումներ, ինչ բանակցություններ են տարվում, ո՞ր փուլում է։ Ինչ է մարդու մեր արտաքին գործին, ո՞նց որ տվյալ երկրի։ Տարվում է, թե չէ։ Ոչ մի ռուսաստանի ուղղությամբ, հա։ Այդ ընդհանրապես։ Գնում եք ընդհանուր գնահատում։ Որը բախը ձեր նման կարող է մի ուրիշ խումբ գա, ասի թողեք գնանք Եվրոպա։ Հասկանում եմ։ Մյուսը գա, ասի թողեք գնանք։ Հա, մարդը Եվրոպա է ուզում։ Բայց հիշեցնեմ բոլորի ժողովուրդ ջան, որ գոյություն ունի համաշխարհային։ Չէ, մարդը Եվրոպա է ուզում։ Որովհետև մենք էլ մենանք, տեսնում եք թվերը, տեսնում եք ինչ։ Տեսնում եք։ Հիմա հաշվի դուք պայծի որ երբ որ դառնա 3000 հոգի կարող են Հայաստանից մեկնել ռուսեստանական դեպքերով ասեք մեկ ամիս առաջ այսինքն մինիմալ մեր է դառնա հիմա եթե իրենք դες բան ասան ոչ թե այդ բանն են ասում ռուսաստանը սա պարոն նախարար մի հարց տամ էլի մի հարց ժողովուրդ ասեք չգնալեք բաց թողեցի էլի երբ որ ռուսաստանը հայտարարեց որ 3 երկրի հետ բացումա Թուրքիան մեծ Բրիտանիան մեկ էլ չեն հիշում երրորդը ո՞րն է ինքն ասած երբ որ համավարակը երկրում դառնա 1% բնակչության հաշվի սահմանները կբացվի
Հիմա մենք հասնում ենք, ուզում եմ ես հասկանամ, 1%-ը վերաբերվում է ընդհանուր բարակվածների թվին, թե փաստացի դժվողների։ Ունենք 4000 Պետք է ճշտեմ, վստահ չեմ, ճշտեմ։ Ասում եք, ոչ դրանց հետարանը իրականացնում եք, թե ո՞նց հարաբերական։ Ո՞ր փուլում եք ասել, որտեղ եք ասել։ Որպես արդյոք նախարար։ Ինչ եք մոռացել։ Մինուտը ժողովր խոսում է։ Խոսեք։ ՍՀԴ-ի արդյոք նախարար։ Այո, ոչ միայն որպես արդյոք նախարար, ընդհանրապես։ Դեռ եւս մենք չենք իրավիճակ այնպես ինչի, որպեսզի կանոնը փոխվի։ Իսկ եթե արտակարգ դրությունը վերջանա, եւ ինչ որ փոփոխություն լինի, մեր ատակալ իրավիճակը խոսքը վերաբերում է, մենք մեր որոշումները ընդունում ենք ըստ մեր երկրի պահանջների, որովհետև մեր առաջին իրավը մեր երկրում այս համավարակը նվազեցնելն է եւ դրա դեմ առնելը։ Հաստատիք խնդրեմ, ճանաչեցի նման մեզ հավատի տես ճանաչում։ Ռոմի մի ես։ Մենք հիմա նորից եմ կրկնում, մենք հիմա կոնկրետ որևէ պայմանավորվածության չենք կարողանալու ասել, որտեղ ձեր ասածը թողեք գնանք, հիմա դա հնարավոր չի։ Բայց ե՞ր։ Ե՞ր։ Պարոն նախարար, ե՞ր։ Պարոն նախարար, հիմա սա հնարավոր չի։ Ե՞ր։ Շատ ազնիվ լինենք, որովհետև գործունեությունը մեր պայմանն է։ Ե՞ր կարող գնանք։ Ես չեմ կարող, ես ձեզ որևէ խոստում չեմ տալու, որևէ դեպքում, որովհետև սուտ կլինի, որ ձեզ ես խոստում։ Բայց ո՞վ է պատասխանելու մեզ։ Ո՞նե։ Ժողովուրդ ջան, մի ամիս, երկու ամիս, մի տարի։ Չեմ կարող ասեմ, մի տարի մի քիչ շատ է։ Էս հարակը դեմ առնելու է։ Եթե 20-ից դեպինում են բարձրանա, մի հատ է 14-ով։ Լրիվ քարանտինը ցնեի։ Հիմա դուք մասնագիտական բաներ եք խոսում, որքան լավ գիտեք։ Պարոն նախարար, հիմա մեր հարազատը մահանա այնտեղ։ Ո՞վ բերի։ Մի հատ արեցիք չստացա։ Ո՞վ բերի։ Ո՞նց են բերել։ Դու կարա կօգնի։ Ռուսաստանի արդյոք նախարարությունը նման հայտով, այսինքն նման ցանկությամբ ո՞նց է։ Ժողովուրդ ջան, մենք մեր աշխատաձևերը գիտենք, էլի դուք դիմել եք, դուք բանկ, ասում եմ ձեզ, որ այս հարցը չի կարա անուշադրություն աշխատության չէ ենթակի, որովհետև գոյություն ունի քննի։ Որտե՞ղ մենք գիտենք այս քննի, որտե՞ղ ես իջել եմ ձեզ, որ կանգնեմ ասեմ, ես գիտեմ ես։ Պարոն նախարար, մենք բավարարված չենք ձեր։ Բնականա, որտե՞ղ դուք ուզում եք։ Ոչ մի բան չես ասում։ Բնականա, ես ռեալ պատասխան չտվեցիս։ Գնանք, որտե՞ղ ուզում եք խոսուտ խոստում։ Չէ, ուզում եք ուրիշի փոխարեն, ուրիշ երկրի փոխարեն։ Չէ, իր կանոնների վերաբերյալ ես ձեզ խոսում։ Դա մի տարի, մի տարի։ Ժողովուրդ, հերթով հարցել է, հերթով տվեք, որ չի փորձ լինի։ Ինչ պատասխան եք չենք բացում, բացում շատ շատ դիվանը մոգնան։ Առաջարկել եք ինչ որ բան, որ հիմա ծնողներ ունեն, երեխաներ ունեն, չեն կարող։ Իմ հարազատը մահանալու վիճակում է։ Նորից եմ կրկնում։ Այս նման իրավիճակ կա ոչ միայն Հայաստանում, չէ՞։ Հիմա դուք ասում եք առանձին մեր համար բացառություն անեն, դեռևս նման իրավիճակ չկա։ Բացառություն արել է։ Պարոն նախարար, չկա։ Մեհատարան, մեզ բացառություն արել է։ Չկա։ Մեզ հետաքրքիր է բացառությունը, որ անցի 11-ից հետո առանձին չի դուք։ Ուտեր հիմա Հայաստանը հիմա մեզի քոչուա, որ հաշվում եք դուք, այս մանը մենք եթե հակակակ իրավիճակ չի դինել։ Էլի մի վարկա, այ հիմա այ շատ սկզբունքային հարց եք տալի։ Մենք մեր որոշումը ընդունում ենք, կարանտինը պահպանվում է, արտակերպ իրավիճակը պահպանվում է, թե ոնց անում ըստ մեր երկրի իրավիճակի։ Ոչ թե ըստ նրա, թե ոնց անում։ Ներողություն, այդ մեր որոշումն է, ես պետ երկրի որոշումն է, որովհետև նորից եմ գրկնում, երկրի համար առաջնային խնդիրը մեր երկրում այս խնդրի, այս խնդրի մենք լուծում տալու ենք, ոչ թե նրա համար, որ եկեք հանենք արտակարգ իրավիճակը, որ մարդիկ գնան, դες բան չի լինի, մենք հանենք այն ժամանակ, երբ որ դա անհրաժեշտ է, երբ որ այդ պայմանները համապատասխանում են մեր երկրի համար, մենք առաջի հերթին սրա մասին։ 600-ից դարձել է 97 հոգի։ Իսկ հիմա մենք ուզում ենք Պարոն նախարար, մի հատ կարամ քեզ որոշումը 11-ին կլինի։ Պարոն նախարար, մի հատ կարելի է։ Եվս էլի խնդրում եմ։ Պարոն քրեն, դրոպե։ Հերթով նայեք, եկեք կնոջ հանդես։ Իմ տղան դիմել անդեղը, ընդեղի օրենք օր արդոս նախարարությանը հատուկ քննարկում, որ իմ մայրը հիվանդա, տոյիտ ես։ Մենակ եմ էստեր։ Երեխես պահանջումա խնդրելա, որ ո՞նց անեմ, որ մորս բերեմ ստեղ, ընդեղ կոնկրետ պատասխանել են։ Իմ տղան գրաժդանստվա չունի, ասեմ, կինը ունի, նոր են ամուսնացել, հիմա կոնկրետ ասել են, մինչև Հայաստանում արտակարգ իրավիճակը չանեն, ոչ մի հայ չեմ կարամ մեկնաբանեմ, թե ընդեղ ինչ է, մինչև արտակարգ իրավիճակը հանեն,
Եթե այս ամսին 15-ին ինչ ներարտակ իրավիճակ, 11-ին ես չգիտեմ ով ու ինչ ասեմ, բայց հիմա դուք մի բան եք ասում, մի վարկյան, դե նորից եմ մտել, օքեյ, արա ենթադրենք դուրս եկավ, էլի ձեզ չթողեցին, ինչ եք անել, որտեղ ես չգիտեմ, ձեզ թվում որ ձեզ դիմելու որ դուք այս ժամանակ ավելի ահավոր ա լինելու, ավելի ահավոր դուք եկել եք ասել գնացեք մյուս երկրի օրենքները փոխեք, չենք անիրատեսական բաներ մի խոսեք, ժողովուրդ ջան, ձեր դեպքում ես ձեզ հարցնեմ, Միվարկյան, հիմա դուք ինձ ձեր անձնական կյանքի հարց եք տալի, հիմա ես ձեզ հարց եմ տալի, ձեր տղան ինչի՞ չի գալիս տեղ, ո՞նց գա, ով Հայաստանի քաղաքացի ա, Հայաստանի քաղաքացի ա, հենց հիմա կարա գա Հայաստան, ցանկացած Հայաստանի ժողովուրդ այդ բաները գիտեք բաներ մի արեք էլի բաբաշան եք երեխայի մայրը ինձ աշխատանք չի տալի ոչ մի տեղ ուրեմն լսեք վարձով եմ ապրում իրեք երեխուս չեմ կարում պահել օգնեք դե ճիշտ ասում ճիշտ ա պարոն նախարար ճիշտ հարց ա տալի 35-ից աշխատանքի կվերցնեն։ Ինչի չեն տալի աշխատանքը։ Որովհետև իմ ասած հետևյալն է, անհատական որոշումներ են։ Ինչի՞ չի վերանում։ Ինչի՞ չի վերանում։ Մենք հիմա ավելի խորքային թեմաների մեջ ենք մտնում։ Մարդիկ բոլորը շատ-շատ ավելի վատ են ապրում։ Բայց մեր խնդիրը անձամբ, մեր խնդիրը մեր ընտանիքներն են, ամենաառաջինը։ Մենք մեր ընտանիք ենք, իմ ծնողները, իրենք չեն կարող գալ, իրենք վատառողջ են, ծեր են։ Հիմա եթե դուք ասում եք, սա ուրիշ խնդիր է, դուք ասում եք, եթե դուք մնում եք Հայաստանում, սա ուրիշ, դուք ասում եք, մենք պետք է գնանք, չէ՞։ Հիմա այս պայմաններում այդ խնդիրը ունի այս խոչընդոտը, որը փակված է սահման։ Խոչընդոտ, երկիրը ունի կանոնները, դեռևս դա հաղթահարած չի, ժողովուրդ ջան։ Մենք ապացուցում ենք, որ հիվանդ չի, որ քանի մարդիկ ապացուցեն, որ հիվանդ չեն, գնանք ընդեղ էլ ապացուցեն, որ հիվանդ չեն։ Լավ, լսեցի ձեզ, հասկացա, նույն ուղղակի հիմա սենց բան ենք, էլի շուտայր ման ենք։ Ասում ենք, ասում եմ, ես չեմ կարող ձեզ խոսք տալ, որ հիմա այս մոտակա ինչ-որ շապատվա մեջ կամ բանի մեջ կլուծում, ինչքան արագ այդքան լավ, ինչքան արագ այդքան լավ, բայց ոնց ես ձեզ խոստում տամ, որը չեմ երաշխավորում, ոնց կարելի, լսեց, հասկացա, խնդրեմ, որ ներկայացնում եք չափանիշները միջազգային օրեն, էլի ես ուզում եմ հասկանամ, դա դրսից հսկվում ա, որ դուք ներկայացնում եք, դուք կարող եք դա քիչ ներկայացնեք, որպեսզի մեր հետ համագործակցության կան, իմ հարցի պատասխանը, դուք ներկայացնում եք, դա դրսից հսկվում ա, ինչ որ կազմակերպություն, հա ճիշտ եմ ներկայացնում, առողջապահական ինչ որ կազմակերպություն կա, որ դա հսկվում ա, տեսնում ա, 100 հատ ա, 200 հատ ա, 300 հատ ա, որ ներկայացնում եք, դուք կարող եք քիչ ներկայացնել, մի րոպե, էլի ես ճիշտ եմ ասում, հենց դրանից ա գալիս, դուք կարող եք երկրներ կա կարող
կարողա շատ կա, բայց քիչ են ներկայացնում։ Իրանց տնտեսական տեսակետներ են դանայում։ Օրինակ Բելարուսիան իր դռները չփակես, չէ՞։ Բոլոր այդ բաց է, չէ՞։ Բայց այդ հիվանդությունը ճարգում եք, որ մենք թվերը քիչ ներկայացնում։ Դե ու ես հարցի պատասխանը ճիշտ տվեք։ Ես հարցը տվեցի ձեզ։ Դրսից առողջապահական ինչ որ կազմակերպություն կա, դուք չպատասխանեցիք։ Դուք չպատասխանեցիք իմ կազմակերպություն։ Ես գլոբալ հարց տվեցի ձեզ, որ հա՞։ Մենք օտար կազմակերպություն պետք չի, որ մենք մեր դուք կարող եք այո քիչ թվերը առանց օտար կազմակերպությունների շատ լավ։ Հա, մենք քիչ ներկայացնենք։ Այո, ինչի՞ չէ։ Օքեյ, ժողովուրդ ջան։ Հիմա ինձ մնացածներին հարցնենք, որ դուք էլ ստեղ եք, որ կանան։ Համաձայն եք, որ մենք քիչ ներկայացնենք թվերը։ Այո, թվերը փակում են։ Ճիշտ է, դա որ մենք քիչ ներկայացնենք թվերը։ Չի լինի տենց բան։ Չի լինի տենց բան։ Չի լինի ժողովրդին, դուք բուժեք, կա հիվանդություն, բայց քիչ ներկայացնենք։ Հիմա արդեն դուք չպատասխանեցիք։ Որովհետև մենք քիչ չենք ներկա, մենք ներկայացնել ենք միայն ու միայն իրականությունը։ Չեք կարա բավարարվեք։ Չեք կարա բավարարվեք, որովհետև լուծումը անմիջական չի։ Ես շատ լավ գիտեմ։ Կնոջը գինը մահացավ դերից։ Իմ հիվանդ ես, ես ո՞նց անեմ, ո՞նց հերթով փոխեմ։ Երեխաները սովորում են Ռուսաստանում։ Այս մարդը չի կարում այդ հասնի իր երեխան։ Անձամբ ճանաչում են։ Մեզ համար պատկերը չի, ոչ որ կորոնավիրուսի պատկերը չի։ Այնպես էլ ցուցակը իրական պատկերի հետ ոչ մի առնչություն չունի։ Բայց իրական պատկերը մի քաղաքը, չէ՞ որ այս ցուցակով ասենք միանգամից լուծում լինելը։ Պարոն նախարար, դուք ապտոպ չեք հա դրամադրեք, որ բոլորը գնան այստեղի եղածները։ Դե խոսեցինք էլի, հիմա նորից նույն կրուգով ենք։ Քարականեք։ Խոսեցինք։ Ո՞նե խոստացեք մեզ, որ մեր առաջարկը կներկայացնեք, որ եթե հիվանդությունը խոչընդոտ է, այդ վստահ եմ։ Այդ վստահ եմ։ Այստեղ հանձնենք, այնտեղ հանձնենք, առանց որ գնանք։ Ազգային ժողովը։ Վստահ եմ, որ դա մենք։ Շնորհակալություն։ Մեր ազգային ժողովը ինչ անի, ժողովը։ Ներողություն, ամսի 4-ին։ Չէ, ունենք միստ, որտեղ քննարկել են որոշակի հարցեր։ Մենք բոլորս հերթականությամբ տեսնենք, որ մեր վարձած հարցը քննարկվում է այդտեղ։ Ամսի 4-ին քննարկվում է։ Բայց խնդրում եմ ձեզ, բան չունենաք, հա։ Ստեղ էլ իրատեսական եղեք, խնդրում եմ ձեզ։ Իրատեսական, մի վարկան, ես ուրիշ բան եմ ասում, ժողովուրդ։ Ասում, բան չեք ասում։ Ուրիշ բան եմ ասում։ Խնդրում եմ նաև իրատեսական եղեք, որ եթե մենք ենթադրենք, որ ասենք, ենթադրենք, որ մենք արտակարգ իրավիճակը չեղարկում ենք, հա, այլ կարգավիճակ ենք մտցնում, դրանից ավտոմատ հարցերը լուծվում են, մյուս երկիրը դրա հիման վրա որոշումը ընդունելու դրական, խնդրում եմ իրատեսական եղեք, որ ես ձեզ ուղղակի խորհուրդ եմ տալիս, որ իրատեսական եղեք, որ այդ որոշումը ավտոմատ մյուս երկրի որոշմանը չի բերել։ Ես ուղղակի ձեզ բարեկամական բան եմ ասում։ Հարցի մյուս կողմը կա, չէ՞։ Ոչ մի անգամ հերոստատույցով չի երևացել որևիցե մի քննարկում Հայաստանի Հանրապետության քաղաքացու մասին, որը որ ունի ընտանիքի կեսը այնտեղ։ Նման հարց չի բարձրացվել ու չի քննարկվել։ Ինչ է քաղաքացիա թե։ Մենք ստացում ենք վաղը ժամը 4-ի, ամսի 4-ի ելքի, որ հույս ունենք, որ մեր մյուսը քննարկենք։ Դուք մեր կառավարության միստ։ Եթե կառավարությունը որը մենք կարող ենք գնել ազգային ժողովի դիմաց։ Մի մտա ես խնդիրը։ Շատ լավ, ժողովուրդ ջան, նորություն, նորություն։ Եթե ես ստեղ կանգնած եմ, ուրեմն ձեր ձայնը հասցրած։ Ես չեմ կարծում, որ մեր ձայնը։ Այսինքն, բայց ես ինչի՞ եմ ստեղ կանգնած։ Մենք գիտեմ, այսօր դուք առաջի անգամ եք մեզ տեսնում։ Դուք առաջի անգամ եք մեզ տեսնում։ Բան նախարար, եթե հարցը դուք չեղաս դիպաս նստացույց ենք։ Այո, ստեղ։ Բոլորը ձեր հետ քննարկում եք ու դուք նստացույց կգնաք այն ձեր երկիրը։ Ստեղ, ստեղ, այստեղ։ Ես որ փոլում կբաց։ Դե նորից նույն կրուգով ենք դնում, ժողովուրդ։ Ժողովուրդ նորից նույն կրուգով եք, դուք ուզում եք ես ձեզ սուտ խոստում տամ, խոստում պե՞ չի։ Ազգային ժողովում մի հատ ասեք, որ պրոբլեմ կա սենց։
ժողովուրդ նորից են Թող ռուսը լսի որ նորից են կրկնում ազգային ժողովում խնդրեմ հայտնի կառավարությունը խնդրեմ հայտնի ասում ախր է դե որ խոսացին այլի են գրում հիմա ի՞նչ են կանում Ռուսաստանը զրուցում է ժողովրդի տեղեկացնում է որ այս էտապում է այս փուլում է քիչ-քիչ բանը սահմանափակումները թռիչքի հետ կապած այս պետության հետ են կանում այն պետության հետ բայց Հայաստանի մասին խոսք չկա դուք նաթ բարձրացան եք դա թող իրանք ընթացնան նա էլի նույն խոսքը շնորհակալություն Ես ինձ մի կապյալ։